Պատգամավորն այ Ռազորաբյանին չի բավարարում պաշտպանության նախարարության գեներալների երեկվա պաշտոնանկությունը։ Ես գոնե առնվազն ակնկալում եմ, որ շատ ավելի լուրջ պաշտոնանկություններ պիտի լինեն մեր երկրում։ Պատգամավորը չի մոռանում, որ պաշտոնան եղած գեներալները խոշոր ունեցվածքի տեր մարդիկ են, միջդեռ նրանք գործարարներ չեն։ Մեր սպայական անձնակազմը շրջում է այնպիսի մեքենաներով, որոնց իրենց թույլ չեն կարող տալ անգամ արաբական շեյխերը։ Որքան ես ցանոթացել եմ նրանց կենսագրությանը, նրանցից որևէ մեկը Մանթաշովի ուղակի հետնորդը չէ, ժառանգություն չի ստացել եւ պատահաբար ուրեմն գանց չի պեղել։ Տիկին Զորաբյանն այսօր կուզեր լսել պաշտոնան գեղասներին եւ գործող սպայակազմին, թող բացատրեն, եթե արմար է, թե որտեղից նրանց այդ ունեցվածքը։ Ես լրջագույն մտավախություն եւ մտահոգություն ունեմ, որ դա ամենը կուտակվել է մեր բանակին պակաս սպառազինություն մատակարարելու հաշվին։ Իշխանության ներկայացուցիչը նման պնդումներ չի անի, ինքը լրատվականմիջոցներով չի կարդացել Սերժ Սարգսյանի հրամանագրի պատճառները։ Կարող աշխատանքային թերացում լինել։ Մի պատճառ կլինի, ասում է քաղաքական մարմնի ներկայացուցիչը Ռուբեն Հովսեփյանի խմբակցության մյուս անդամը Լևոն Մարտիրոսյանը, չի քննարկի գերագույն գլխավոր հրամանատարի որոշումը։ Եթե պատասխանատվության ենթարկելու խնդիրն է, այդ քայլին էլ գերագույն գլխավոր հրամանատարը կդիմի։ Հանրապետական Սուքիա Սավետիսյանն ուզում է հասկանալ իրավական ինչ խնդրում են թերացել պաշտոնան գեղած գեներալները, որ նրանց պատասխանատվության ենթարկեն։ Այն ինչ որ հասարակության պահանջն է, այն ինչ որ այսպես հոգեգան ուրեմն մարդկանց վիճակի մեջ գտնվող մարդկանց պահանջն է, դա մենք հաստի ու իրավաբանական տերմինալոգիա չխախտեմ։ Այս պահի դրության պարոն Ավետիսյանը չի տեսնում մի զանցանք կամ հանցանք, որոնց համար հիշալ գեներալները պետք է պատասխան տան դատարանի եւ հասարակության առջեւ։ Նրանց շքեղ մեքենաները համենայն դեպս դատարանի թեմա չեն։ Մեր շուշ բոլոր երբոր կնայենք, մենք շատ ավելի շքեղ մեքենաներ ենք տեսնում, քան պահանագի գեներալիստիտնե։ Եվ ընդհանրապես պարոն Ավետիսյանի տպավորությամբ մեր հասարակությունը սկսել է դատապարտել ուրիշների շքեղությունը։ Եթե միայն գեներալները շքեղապրեին, հանրապետական պատգամավորը հասկանալ, որ ինչ-որ բան այն չէ, բայց ավելի հարինասիրական չէ լինի, եթե գեներալիտետը խաղաղության օրերին իր արդար փողով գնաց շքեղ ավտոմեքենաները վաճառեր եւ զենք գներ պատերազմի մեջ գտնվող բանակի համար, դա տարբերակ չէ։ Իս դեպքում էլ կասեն, ուրեմն բանակը այլ հնարավորություն չունի, այլ միջոց չունի, պետությունը հնարավորություն ունի ստիպված մեքենան, գիտեք, ինչ կա, ամեն անգամ մի բան գտնվի։ Սա է մեր պետությունը, ասում է հանրապետական պատգամավորը եւ կոչ անում մտածել։